Գեղց Արարատ նյուզը, ինչ Սիվիկ, դրանք։ Սրբազան հայր, այսօր արձագանքների օր է, Գագիկ Մելքոնյանը դեռ չի արձագանքել, բայց արձագանքել են Արման Բաբաջանյանը, Արարատ Միրզոյանը, Արարատ Միրզոյանը դիվանագետների կոչը, հայտարարությունը անլրջությամբ է որակել, անլրջություն որպես հիշեցրել, որ նրանք կարևոր պահին լքել են դիվանագիտական ճակատը, նաև ասել է, որ ականահարում են ոչ միայն Ալմատի հռչակագիր, այլ այդ հռչակագրով Հայաստանի ինքնիշխանության ձեր ներկայացուցիչներն են, կարծեք շարժման ներկայացուցիչներ։ Դիվանագետներին արցրեք, հո ես… Դիվանագետներն էստեղ չեն, դուք եք շարժման առաջնորդը։ Դուք եք արցնեք, սիրելիս, ամեն մարդ իր գործով է զբաղվում։ Դուք վստահում եք դիվանագետներին։ Որ այդ մարդիկ են մասնակցելու վստահ են։ Եվ Սրբազան հայր արձագանքել է Արման Բաբաջանյանը, հիշեցրել է, որ ինքը այլ դաստիարակություն է ստացել Գևորքյան ճեմարանում Վազգենյան դպրոցում, ասել է, որ 2014-ին հարցրեք, թե ինչի Բագրատ Սրբազանը չի վերընտրվել Կանադայի թեմի առաջնորդ։ Ինչ որ հարցեր կան։ Չեմ ուզում, չեմ վերընտրվել։ Շատ պարզ։ Սրբազան հայր, եւ անդառնալով իշխանական քարոշչամեքենայի այս ակտիվությանը, ինչ կարող եք ասել, այսինքն այդքան վախեցած այն ձեզնի։ Ինչ։ Վախեցած չէ։ Քարոշչամեքենան էլ արդյոք։ Այս մարդիկ պետական մտածող մարդիկ չեն։ Պետությունը հասցրել են այս աղետին։ Չէ։ Այս աղետալի վիճակին են հասցրել ու բոլորը մեղավոր են բաց իրենց։ Սրբազան, դուք խոսեք։ Բագրատ Սրբազան կամ որևէ մեկը, ինչ կլինի, ինչ չլինի, բացարձակ նշանակություն չունի։ Փաստը դա է, որպես պետությունը աղետի հասցրած մարդիկ են իրենք, ստախոս խապեբա։ Ուժման չկա։ Ինչ հարց մեյորակարգում չկա, կբան արձագանքը։ Լավ։ Չկա, չկա։ Սրբազան, դուք խոսեցիք Ավետ Սահակյանի մասին, հետաքրքիր թե ոնց է գնահատում Նիկոլ Փաշինյան բանաստեղծի ձիրքը բանաստեղծը։ Գիտեք, որ նա էլ երբեմն այսպես խողեր է գրել։ Մասնավորապես ընթերցեմ հեղափոխության, ասում եմ, այո, երբ ճամփաչունի դեպի Գավճանցյան, իր վաղվա օրվան ժպիտով նայող ժողովուրդը ոպ հպարտ միացյալ արդարությանը, ասում եմ, այո, ոչ մի հրոսակ, որ չխուսափի, սա գրել է 2020-ի փետրվարին, իսկ պատերազմից առաջ։ Հա, դե հիմա էլ տոպիրին։ Տաղանդավոր է։ Այդքան վատ ինքը չի, ստիրա չեր կարա գրել։ Խաչ։ Մանուկյան, դուք ոնց է գնալու։ Այն ավել է, աղանդավոր է։ Հարգելի հետևողներ, Բագրատ Սրբազանը շարժվում է գիտությունների ազգային ակադեմիա։ Հայլե, Ջամփեն բացեք։ Սրբազան, երեք հանրահավաքին դիվանագետների խորհուրդը բավականին համապարփակ վերլուծություն ներկայացրեց, փաստաթուղթ ներկայացրեց։ Դրան արձագանքել է Արգորան նախարարը, այսօր հայտարարելով, որ դրանք այն դիվանագետներն են, որոնք խրամատը լքել էին այն ժամանակ, երբ Հայաստանի սուվերեն տարածքների վրա հարձակում էր գործել։ Ինչ կասեք այս մասին, խրամատ լքելու մասին։ Իրենք
կարողանան պատասխանել, ով երբ է խրամատը լքել։ Ինչ կարևոր խրամատը։ Ախ իրենք թող սեպտեմբերի 20-ը 21-ն էր մաքում տեղի ունեցող անվտանգության խորհրդի նիստը, որտեղ Արարատ Միրզոյանը ասում էր մի բան, Բայրամով իրեն հերքում էր Արարատ Միրզոյանի վարչապետի խոսքերով, ուրիշ բան չեմ ասում ես, թող մենակ դա հիշեմ, այն մնացած ձախողումների մասին չեմ ասում։ Եվ երկրորդ հարցը, դիվանագետներն են մեր տարիների փորձառությունից, իրենք կարող են շատ հանգիստ պատասխանել, պարոն Ռուբիկ Կարապետյանն է այստեղ, դե մնացածն են։ Մի հատ դրվագ ասեց, Հայաստանի պատմության մեջ այդպիսի խայտառակ դրվագ երբեք տեղի չի ունեցել։ Ես ընդհանրապես մի դրվագ այդպիսի կարևոր ամբիոնում այդպես մերժվել ու հերկվել սեփական երկրի ղեկավարի կողմից հղումներ կատարված լինելով, լուսանկարներով էլ, խոսքի ուղի հղումով էլ, հասկանում եք, ես չեմ զարմանում եմ, ոնց չեն համաչում ես մարդիկ, այսինքն ամոթը ուր է կորել, ու անկեր, էլ եմ կրկնում, դիվանագետները խրամատեն լքել, եպիսկոպոսը կոռուպցիոները, բանը ինչ է անում, ագենտը, գործակալը, այս լրագրողները քարուքանդը սահմաններ իրենք են ջնջխել, ամեն ինչ, ամեն մարդ ամեն մի բան ունի, դա բա դուք ով եք, ով եք, հափրկիչներն են, այո, ես մի արդյով ասեմ, թող գնան, մեզ պրկեն իրենցից, այսքան բան, զարմանում եմ, ամոթ չունեն, ոչ իրեն, ոչ էլ իրենցից սնվողները, ամոթ չունեն ուղարկես, ամոթն է վերացել, դիվանագիտության մասին է խոսում, այդ նոնգուշի պահով է, լիդուջան, շատ տագնապ մի անեք, այդ հայտարություն տարացեք, գրեք, որ այս մարդիկ մեր կյանք են կրել, եթե ընտանիքը որև է ձևով, որև է մեկ էր կապած, հժգողություն ունի կամ ինչ ունի, այդ ներեղություն է կրտում է կվերցին, ոչ մի աշկեր, հանգիստ է բեկ։